այսօր Հենարյան մամուլի ակումբի հյուրերն են, Մեծն Տիգրյան աշխարհազորային գնդի հետախուզության պետ, հատուկ գնդի հետախուզության պետ եւ այժմ հետախույզ վետերանների միություն ՀԿ հիմնադիր նախագահ Սուրեն Կարապետյանը, պատմաբան եւ դասախոս Գևորգ Մելքոնյանը եւ ազատամարտիկ Արթուր Բունյաթյանը։ Բարև ձեզ, շատ շնորհակալ ենք այսօր այստեղ լինելու համար։ Խոսելու ենք այն մասին, որ լրացավ Լաչինի ազատագրման 22-րդ տարին, սակայն սպասաճի չի լուսաբանվում։ Նյութը ինչ կասեք այդ մասին, պարոն Կարապետյան, դուք ինչու չի լուսաբանվում, ինչպես ասենք Շուշիի ազատագրումը, ինչ կատարվում։ Ասեմ, հիմնական պատճառը նա էր, որ Լաչինի ազատագրումը երբեք պետական, ասենք, որևէ այրերի կողմից չի եղել մտածված եւ այդ գործողությունները ինքնական եղել է, ասենք, ընդհանրապես կապ չի ունեցել Շուշիի ազատագրման հետ, որտեղ Գորիսի տարածքից, ասենք, Սյունիքի, ասենք, շրջանի բավականին բարդ իրավիճակ էր գտնվում, երբ որ մենք Շահումյանի շրջանում էինք գտնվում, հա, Դնեպրիկ Բադասարյանի հրամանատարությամբ մեկնեցինք Շահումյանի Գորիսի շրջան, այնտեղ մենք իրագործելու որոշ ռազմական գործողությունների, Խնձորես տեղ եւ Խնածախ, ասենք, կողմերում բավականին բարդ էր իրավիճակը, հա, ադրբեջանական զորքերը մեր հետախուզությունից բացվեց, որ այդ կողմը, ասենք, բավականին մեծ քանակությամբ, ասենք, զինուժ կա, ես քարտեզներով կարամ պատմական բաներով ներկայացնեմ, հա, մոտ 3-ից 4 անգամ ավել մեր խմբերից, հա, բավականին, եւ վտանգ էր սպառվում, որ, հա, եւ այդ ժամանակ, երբ որ մենք այդ Գորիսի շրջանում կատարում ենք մարտական գործողությունը, տեղի տղաների հետ, ասենք, դուրս եկավ, որ, ասենք, ինֆորմացիա ստացանք, որ Շուշիի կողմից սկսում է ինչ-որ մեծ օպերացիա, դա կապի միջոցով եղավ, հա, եւ այդ ժամանակ ստացվեց, որ մենք համագործակցեցինք իրար, հա, եւ պատասխանը եղավ նա, որ ադրբեջանցիները, որոնք, ասենք, Շուշիի արձակման ժամանակ, ես պատկերացնում եմ որպես զինվորական կամ ինչ, կապնվում են Լաչինի հետ, հա, որ խնդրում են օգնություն, որտեղ Շուշիի մոտ մեծ լայնածավալ արձակում է գնում Ղարաբաղյան, ասենք, ուժերի կողմից, հա, ազատագրման, այդտեղ իրանք պարզա, որ պատասխանեն, որ մեր կողմից էլ արդեն բավականին ուժեր են կուտակվել, մինչև այդ մենք կապի միջոցով փորձեցինք կապնվել Լաչինի ղեկավարության հետ, հա, դեզինֆորմացիա տվեցինք, որ բավականին մոտ 1000-ից ավել մենք զինուժ ենք այստեղ կուտակել եւ խնդրում ենք ձեզ առանց որևէ արունայողության թողեք տարածքը, մտածելով, որ Լաչինում հիմնականում, ասենք, ապրում են, ասենք, բավականին մեծ քանակությամբ այնտեղ մարդիկ կան, որոնք, ասենք, քրդեր են, հա, մենք որոշ փաստաթղթեր հանեցինք, որ քուրդեր են, հա, Լաչին, քուրդ, ասենք, ազգաբնակչության մի մասը փաստաթղթերը մենք տվել ենք, ասենք, ազգային, չգիտեմ, թանգարաններում ինչում, հա, փորձենք այդ քրդական, ասենք, այդ բանի տակ չընկնենք, ասենք, միջազգային ինչ-որ էլի պատմությունների մեջ, փորձեցինք, որ ավելի լավ, ասենք, առանց որևէ մարտերի բացվենք, բայց իրանք մեզ չհավատացին այդ բանով, հա, փորձեցին թերագնահատել մեր ասածը եւ մարտերը շարունակվեց։ Մինչև ամսի 7-ը մենք արդեն Շուշիի գրավման արդեն 8-ի սկսմանը մենք արդեն հրետակոծել էինք Լաչինի մոտակայքը, դա փաստացի, ասենք, կա այդ բաները, եւ պատկերացրեք, որ հյուսիսից եւ հարավից արդեն Ղարաբաղյան ուժերը ստեղից Հայաստանի, ասենք, ուժերը արդեն գնում էր հրետակոծությունները։ Ռազմական տերմինով կոչվում է կրակային պարկ, հա, որտեղ կհայտնվեր այդ ադրբեջանական ուժերը։ Եվ այստեղ կատարվեց այն, ինչ որ պետք է։ Կուբատլիի շրջանից պետք է գային օգնություն, ասենք, ադրբեջանցիներին դեպի Շուշի, եւ մենք փակել ենք այդ ճանապարհը, Խնձորեսկի տղաները, հա, այնտեղ Սանոյի ջոկատը, բավականին լավ այդ տղաները, առաջ խաղացում են արել եւ կտրել են դեպի Կուբատլիի շրջան անցնում, ասենք, այդ ճանապարհը։ Հա, եւ օգնություն չկար։ Պանիկան արդեն Շուշիում բավականին բարձրացել էր։ Այստեղ կա մի հոդված Սամվել Բաբայանի, հա, այս բոլոր այդ բաները փաստերը փորձում եմ ավելի շուտ փաստացի խոսալ, քան թե ասենք ինչ որ բան է։ Սամվել Բաբայանի 93 թվական ազատամարտ թերթը, ասում է 450 ռազմիկներով մենք պաշտպանում ենք Շուշիի
դեպի հարավ կողմը, որ Լաչինից օգնություն չկային։ Իրոք վերջնականում մարտեր տեղի չունեցավ Շուշիում։ Արդեն թողել էին հակառակորդը լքել էր Շուշին։ Դա Պոլգա։ Հա։ Չէ, ես հիմա ասում եմ, իրադարձությունը ոնց ընթացավ, հա։ Եվ այդտեղի, ասենք, այդ ազատամարտի զորքերը ադրբեջանական նահանջելով դեպի, ասենք, հարավային տարածք, հա, գալով դեպի միանալով Լաչինի, ասենք, այդ խմբին, Լաչինում տեղակայված կար մի զորամաս, զինվորական զորամաս, որը որ խաղա բնակիչներին արդեն 8-ից 9-ը դուրս էր հանել։ Մենք նկատեցինք, որ ասենք շարասուն կա, բայց մեր ուժերը անգամ քիչ էին Գորիսի շրջանից, որ մենք ի վիճակի չենք դեմը, ասենք, փակելու, հա, մենք չունենք ընդամենը 40 հոգի, 42 հոգի, ասենք, հրետանային հաշվարկ, հետևակ չունենք։ Իրանական մեծ զորավարման խումբներ, որը Խնձորեսկում գտնվում էր մոտ 20 հոգով, հա, ի վիճակի չենք այդ տարածքը փակելու եւ հրամաններ չկար, հա։ Ղարաբաղյան ուժերը այնտեղ ակտիվ մասնակցությամբ, ասենք, մնացած գյուղերը գրավելով գալիս էին, հա, խոճապը այնքան մեծ էր հայտնվել, որ դրանք արագ այդ Շուշիի կողմից մնացած այնտեղից մոտ մի 17 գյուղեր կա Շուշիից դեպի մինչև Լաչին, արագ, ասենք, նահանջելով գալիս էր։ Այդ ամբողջ խոճապը փաստագրական բաներ կա ադրբեջանական սայթերում, որտեղ որ ասենք իրենց այդ լրագրողը ոնց էր։ Չինգիզ Մուստաֆա։ Հա, Մուստաֆայևի, ասենք, եթե նայեք այդ կայքերը, շատ լավ կերևա, որ ինչ խոճապ է մատնվել, տեխնիկաները թողում են եւ բավականին մեծ արագությամբ նահանջ ատեն։ Լսենք նաև ձեզ, պարոն Մելքոնյան, 22 տարի հետո գնանք մի փոքր հետաքրքրումից։ Իսկապես Քաշաթաղի խնդիրը ունի ավելի հին պատմություն եւ երբ որ մենք ուսումնասիրում ենք Քաշաթաղի շրջանի պատմությունը, տեսեք Քաշաթաղը դա նույն հայկական մեծ հայքի 15 նահանգներից մեկի, Սյունիք նահանգի 12 գավառներից մեկը եղել է Աղահեճ անվանման, այնուհետև 13-րդ դարից Աղահեճքը սկսեց անվանվել Խոշորաբերդ կամ Քաշաթաղ, այսինքն եղել է հայկական բնակավայր այն ժամանակ, երբ որ չկար ընդհանրապես Ադրբեջան, ադրբեջանցի հասկացությունը կամ Կովկասի թաթարներ։ Ընդհանրապես Կովկասի թաթարները եւ քրդական տարը սկսվեց Քաշաթաղում սկսեց բնակություն հաստատել 10-րդ դարի երկրորդ կեսից եւ այդ ժամանակից սկսվեց այս Քաշաթաղի շրջանի արհեստական վերաբնակեցումը քրդերով եւ Կովկասի թաթարներով։ Ասեմ, որ Քաշաթաղի համար մարտեր մղվեց Անդրանիկի ժամանակ 1910 թվականից սկսված, երբ Անդրանիկի զորաբանակը պետք է անցներ Արցախին օգնության համար, այդ ժամանակ Քաշաթաղ Զաբուխ այդ շրջանում տեղի ունեցավ ընթանում քրդական եւ թաթարական այդ հերոսական խմբերի հետ, որոնք փորձում էին ամեն կերպ արգելել Անդրանիկի բանակի մուտքը Արցախ։ Եվ ասեմ, որ ցավոք Անդրանիկը լսելով անգլիացիներին նահանջեց, շարունակեց իր արշավը դեպի Արցախ եւ այդտեղ տեղակայված այս քրդական եւ ադրբեջանական բնակավայրերը հատկապես 1923 թվականից հետո սկսեցին էլ ավելի զարգանալ։ Ասեմ, որ Քաշաթաղի համար մարտեր մղվեց նաև 10-20 թվականներին Գարեգին Նեժդեի եւ Դրաստամարտ կանանի զորաբանակների միջև, որովհետեւ Քաշաթաղի շրջանը այնպիսի ստրատեգիական դիրք ուներ, որ յուրաքանչյուր հայկական զինված ուժերի մուտքը Արցախ Աստորեն դեռևս 1910 թվականից սկսած փորձում էր խոչընդոտվել, ինչը կրկնվեց արդեն 90-ական թվականներին։ Եվ շատ հետախորաման քաղաքականություն վարեց խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը, երբ 1921 թվականի հուլիսի 5-ին որոշվեց, որ Աստորեն Արցախը պետք է անցնի խորհրդային Ադրբեջանի իշխանության տակ եւ այնտեղ պետք է ձևավորվի Լեռնային Ղարաբաղի ինքնավոր մարզը, 1923 թվականի հուլիսին, երբ ձևավորում էր մարզի քարտեզը, խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը շատ խորամանկորեն այնպես, որ Քաշաթաղի շրջանը, այսինքն այդ Լաչինի միջանցքը հայտնվի ադրբեջանական անմիջական վերահսկողության ներքո, այսինքն Հայաստանը եւ Արցախը չունենան որևէ ցամաքային կապ։ Եվ 23 թվականի հուլիսի 16-ին Ադրբեջանի կենտրոնը որոշեց, որ այս Քաշաթաղի շրջանում պետք է ստեղծվի Քուրդիստան գավառը, մեկնաբանեց այսպես, որ այնտեղ բնակեցված են քրդերով, իրականում այնտեղ կային ընդհանրապես մի քանի քրդական գյուղեր, որոնք այդքան էլ մեծ բնակություն չունեին, եւ ցույց տալու համար, որ իրենք ինտերնացիոնալիստ են,
եւ հիմնական նպատակ ունենալով Արցախը եւ Հայաստանը ցամաքային կապից զրկել 1923 թվականի հուլիսի 16-ին փաստորեն այս քաշաթաղի պատմական հայկական հողի վրա ստեղծեց Քուրդիստանի գավառը։ Եվ հետարքեր այն է, որ 50-ական թվականներին ադրբեջանական իշխանությունները սկսեց արդեն այնտեղ բնակվող քրդերին տեղահանել եւ ամբողջ մինչեւ 50-ից մինչեւ 80-ական թվականները այնպիսի իրավիճակ ստեղծեց, որ արդեն քաշաթաղի գյուղերի մեծ մասը արդեն ադրբեջանաբնակ էին, քրդերները այնտեղ մեծ տար չէին կազմում եւ փաստորեն այն 5 քաղաքականությունը, որը դեռ սկիզբ էր դրվել 10-րդ դարի երկրորդ կեսից, արդեն 1990-ական թվականներին Արցախյան պատերազմի ժամանակ մենք հայտնվեցինք այնպիսի իրավիճակում, որ իսկապես այս բնակավայրերը խոչընդոտում էին ոչ միայն հայկական ազատագրական բանակի մուտքը, այլ անգամ հումանիտար օգնությունը Արցախ, գիտեք, իրականացում էր ուղղաթիռների միջոցով։ Եվ հետեւաբար քաշաթաղի ազատագրումը նույնքան կարևոր էր, որքան Շուշիի, որքան Արցախի յուրաքանչյուր բնակավայրի ազատագրումը։ Եվ քաշաթաղը դա Հայաստանի եւ Արցախի միավորման սիմվոլն էր։ Եվ ցավոք սրտի լավ կլինի, որպեսզի մենք մայիսի 18-ը նշենք որպես քաշաթաղի ազատագրման տոն, բայց նշենք այնքան կարևորությամբ, ինչքան կարևորությամբ մենք նշում ենք Սարդարապատի, Ղարաքիլիսայի, Բաշապարանի ճակատամարտերը։ Եվ մեկ բան էլ ավելացնեմ, օրինակ Ադրբեջանում օրինակ այս տարի մայիսի 16-ին մեծ միջոցառում էր կազմակերպվել, իրենք անվանում են այսպես, որ քաշաթաղի այսպես կոչված օկուպացիա 22 տարելիցը մայիսի 16-ին Ադրբեջանը նշեց պետականորեն եւ իրենք փաստորեն նույնպես նշում են, որ քաշաթաղի խնդիրը դա 90-ական թվականների խնդիր չէ, դա առաջացել է դեռևս փաստորեն 10 թվականից եւ Ադրբեջանի իշխանության ներկայացուցիչը մեջբերում կատարեց Խոսրոբեկ Սուլթանովին, գիտենք, որ կազմակերպեց հայերի ջարդերը Շուշիում, որ Խոսրոբեկ Սուլթանովը իբր թե կարողացավ կանգնեցնել Անդրանիկի բանակի մուտքը Արցախ, ինչ իրականում այդպես չէ։ Ինչ եմ ուզում ասեմ, որ քաշաթաղը կամ Լաչինի շրջանի ազատագրումը մեզ համար ունի, չգիտեմ, այսօր էլ մեզ համար ունի ամենաստրատեգիական նշանակությունը եւ կարծում եմ, որ մենք պետք է անենք ամեն ինչ, որպես այս հաղթանակը, այս կարեւորությունը, Լաչինի ազատագրման, Բերձորի ազատագրման կարեւորությունը արմատավորումի մեր հասարակության բոլոր շերտերում։ Շնորհակալություն պարոն Մակոնյան, այ հենց անդրադառնանք առանցքայինին, հա, հարցին դուք ասում եք, որ պետք է Թավուտ Խաչատրյանի նշվի այդ օրը պետք է իմանանք, ինչպես ասենք Շուշիին, գիտեք, ըստ ձեզ ինչու են այդ մանրամասները թեկուզ ազատամարտիկների թաքցվում, ինչու Թավուտ Խաչատրյանի չի նշվում մեզ մոտ մայիսի 18 կոչված։ Գիտեք, ինձ թվում է այդ հարցը ոչ թե ինձ պետք է տակ, այլ պետք է տակ համապատասխան մարմիններին։ Ես փոխարեն չեմ կարող պատասխանել։ Okay, որպես պատմաբան ես իմ ցանկությունը նշեցի, որ իսկապես այսօր Լաչինը ունի առանցքային նշանակություն, ունի նաև սիմվոլիկ նշանակություն, որովհետև Լաչինի ազատագրումից հետո ադրբեջանական իշխանության հույսերը Արցախը պահել վերահսկողություն տակ կոտրվեց։ Եվ այսօր իսկապես մենք այո համեմատեմ ունենք խնդիր ճիշտ լուսաբանման, որովհետև օրինակի համար եթե մենք մայիսի 18-ի հետ կապված Լաչինի ազատագրման հարցնենք, իսկ թվում է մի զգալի մաս մեր երիտասարդների կամ հասարակության կարող է այդ օրը լավ չհիշել կամ այդ օրը չտանել որպես ազատագրման օր։ Իսկ իրականում Լաչինի ազատագրումը նաև պատմական նշանակություն ունեցող խնդիր, ինչու որտեղ ասում եմ դեռևս Լաչինի ազատագրման համար, Լաչինի միջանցքի համար մարտեր մողվել են եւ Անդրանիկի զորաբանակի, եւ Նեժդեի, եւ Դրաստամարտ Կանյանի զորաբանակի։ Այսինքն մեզ համար ուներ սա նաև պատմական պրինցիպիալ նշանակություն։ Եվ ի պատիվ 90-ական թվականների մեր ազատամարտիկների այս խնդիրը համոզված եմ հավերժ լուծվեց։ Շնորհակալություն, լսենք նաև ձեր կարծիքը, պարոն Կարապետյան եւ պարոն Հունյանյան, նույն հարցը, հա, ինչու ըստ ձեզ ինչու չի լուսաբանվում, քանի որ ներողություն եմ խնդրում, որտեղ ես նիստի եմ, ձեր թույլտվությամբ ես։ Լավ, ես ստացվում եք։ Շատ շնորհակալություն։ Մի փոքր շտուկ կարող եք։ Փորձեմ այդ հարցին պատասխանել կոնկրետ եւ կարճ։ Օրինակ այդ հարավային կողմից այդ Լաչինի ազատագրման մասնակից, ասենք, հրամանատար Դնեպիկ Բաղդասարյանը, հա, ինքը լեգենդար, ասենք, ռազմական գործիչ է, որին բոլորին շատ հայտնի է։ Միգուցե զարմանում եք, հա։ Այդ մարդը, ասենք, ինքնուրույն եւ շատ, ասենք, արենասեր այդ մեծատարով մարդը, շատ մեծ, հա,
Ավելի պատճառը նրանում էր, որ այդ գործողությունները, որտեղ հրամանատարությունը իր վրա էր, նա պետական կերակրամանին մոտիկ չէր։ Դրա համար այսօր այդ Լաչինի լուսաբանումը աշխատում է, ասենք պետականորեն, ասենք ընդհանրապես, ասենք չանդրադարձվի, որտեղ այդ մարդը ինքը բավականին մաքուր, ասենք, ժողովրդական մարդ, հա, եւ շատ հակասություններ ուներ որոշ, որ այն ժամանակ էլ դեռ, ասենք, ղեկավարների հետ, եւ նա որպես, ասենք, առանձին միավոր, հա, չնայած իրան հարգում են որպես բարձր ռազմագետի, բայց իր ճիշտ խոսալու համար կամ ասենք որևէ, ասենք, իր կամայնականության համար իրան այդքան բան չէ։ Եվ դրա համար Լաչինի ազատագրումից հետո, որ պարզվեց, որ ինքն է հրամանատարը ամբողջ այդ ղեկավարությունը ինքն է կազմում, դրա համար չլուսաբանվեց, որտեղ իրենց կերակրամանի այդ մարդը չարժանացավ ոչ մի պետական որևէ պարգևի, հա, եւ չունեցավ այդպես բան։ Դնեպրիկ Բաղդասարյան, ուրեմն Դնեպր անունը իրան տվել են 30-ական թվականներին, որ ինքը ծնվել է, Դնեպր գեսի, ասենք, այն ժամանակ սոցիալիստական ժամանակ այդպես էր, ինչ որ կարևոր որևէ իրադարձությունների ժամանակ այդ ժամանակ ծնված երեխաների անունը, ասենք, այդ տեսակ էին նշում, եւ Դնեպրիկ ասելով որոշ մարդիկ մտածում են, որ նա ինքը ռուս է կամ ինչա, բայց իրոք ինքը սունեցի, ասենք, հերոսի, ասենք, թոռ է եղել։